ամենագեղեցիկ միջավայրից ամենաուրախ ու վառ դրամատրությամբ ներկայացնում ենք Ծաղկաձորի էլեգանտ հյուրանոցը։ Մեծ ու ընդարձակ հյուրանոցային շենք, երկհարկ առանձնատներ, փակ և բաց ռեստորան, առանձնահատուկ խնամքով մշակվող կանաչ, իդեպ հյուրանոցի բակով հոսում է Ծաղկաձոր գետը, էլեգանտ այս առումով բացառիկ է։ Բոլոր սենյակներն այսպես հարմարավետ են լուսավոր ու կոկիկ։ Այստեղ հարազատ տան մթնոլորտ կա, շատ ջերմ է ամեն ինչ։ Ծաղկաձորի էլեգանտ հյուրանոց, էլեգանտ հանգիստ, ընտանեկան ջերմ մթնոլորտում։